Antineri Hanrain Shahin Storada Selu Ughutyan Panjum em Anvaber Chanachel Ais Voroshumnere Gtnel Patasxanatunerin Patjel Yev Verakangnel Hanrain Kanach Taratskh Inchpes Vor Harkn e Hayastani Hanrapetutyan Orenzdrutyam Samanvats Garkov Տեղեկատվություն ֆինանսական հարցի վրա բերել արդյոք այսին Երևանի քաղաքապետարանը Աբովյան փողոցում տեղադրված կրպակների հետ կապված ինչ ֆինանսական եկամուտներ է ստացել, քանի որ նշվել է դրա մասին նրանց հայտարարությունը եւ նաեւ այստեղ ինչ ակնկալում են։ Նրանց տված պատասխան նշված է, որ նրանք այդ ինֆորմացիան չեն տվել, նշելով որ դա հանրությանը հասանելի չի։ Ուզում եմ ուղղակի ճշտում անել, միչեւ այս դրությամբ որևէ նոր հավելյալ ինֆորմացիա ձեզ տրվել են ֆինանսավորման վերաբերյալ, թե չէ, որպեսզի դատան կանդրադիպի է, թե ոչ։ Որևէ հավելյալ ինֆորմացիա չի տրվել, քաղաքապետարանի վերջին պատասխանը խիստ կամայական մեկնաբանություն է, իսկ կոնկրետ ձեր նշած հարցի վերաբերյալ տրված է պատասխան, որ մեր պահանջած վնասի և օգուտի մասին համայնքի տեսանկյունից տեղեկատվությունը չի համապատասխանում տեղեկատվության ազատության մասին օրենքի պահանջներին, ինչը սխալ է, քանի որ կանաչապատում ՓԲ-ն համայնքային կազմակերպություն է, համայնքային միջոցներով գործող, մենք գործ ունենք համայնքային միջոցների հետ և օրենքով սահմանված կարգով մարմինը պարտավոր է ներկայացնել